2025 թվականին Սևան համայնքի կողմից ներկայացված եւ հաստատված Սևան համայնքի Ծովագյուղ բնակավայրի մշակույթի տան շինության հիմնանորոգման աշխատանքներ ծրագրի շինարարական աշխատանքները մեկնարկել են այս տարվա գարնանը։ Կարևորելով բնակավայրերում մշակութային կյանքի աշխուժացմանն ուղղված ծրագրերի իրականացումը, այս ծրագիրը դիտարկվել է որպես առաջնահերթություն։ Իրականացվող ծրագրի պայմանագրային արժեքը 126 միլիոն 632 հազար 400 դրամ է, համայնք պետություն 50 տոկոս համաֆինանսավորմամբ։ Շինարարական աշխատանքները ներառում են 1296 քառակուսի մետր տարածք ունեցող շինության ներսում քանդման աշխատանքներ, միջնորմերի կառուցում, դռների եւ լուսամուտների տեղադրում, երկաթբետոնե հարթակի եւ աստիճանավանդակի կառուցում, առաստաղների եւ պատերի հարդարում, հատակների իրականացում, լուսավորության ցանցի մոնտաժում, ջրամատակարարման կոյուղու արտաքին եւ ներքին համակարգի, ջեռուցման համակարգի կառուցում, օդափոխության մոնտաժում, արտաքին աստիճանահարթակի երեսպատում եւ այլ աշխատանքներ։ Շինարարական աշխատանքների իրականացման կապալառու կազմակերպություններն են Ծովագյուղ ՀԿШ եւ Կամարաշար ՍՊԸ-ները։ Ծովագյուղ բնակավայրի համար կարևորագույն այս խնդրի լուծմամբ կստեղծվեն նախադրյալներ մարզամշակութային միջոցառումների կյանքի կոչման համար, կբացվեն մի շարք խմբակներ, կվերականգնվեն բնակավայրի մշակութային ավանդույթները։